Ինչպես գիտեք, այսօր քնչական կոմիտեի կենտրոնի բաժնից պարոն Սեֆիլյանին կանչել էին հարցաքննության որպես վկա։ Ծանոթագրում իհարկե քրեական գործի էության մասին նշված չէր, ընդամենը քրեական գործի համարն էր նշված։ Ինչևէ, քնիչը մեզ տեղեկացրեց, որ քրեական գործը հարուցվել է ուրեմն ոստիկանության կենտրոնական բաժնի կողմից և հարուցվել է 168 AM լրատվական կայքում, ուրեմն հրապարակված պարոն Սեֆիլյանի Facebook-յան գրառումը հրապարակելու կապակցությամբ։ Ուրեմն հիշեցնեմ, որ սույն թվականի մայիս ամսին, երբ ընդհանում էր սասնածռերի գործով դատավարությունը կապված այս COVID-19 համաճարակի հետ պայմանավորված իրավիճակով, շատ դատական նիստեր տեղի չէին ունենում, այդ թվում մի քանի անգամ մենք պաշտպանության կողմն է միջնորդել, որպեսի դատական նիստերը հետաձգվեն, որպեսի մեր և այլոց առողջությունը վտանգի չենթարկենք։ Ուրեմն հերթական նման միջնորդությունը ներկայացվել էր մայիսի 20-ին նշանակված ուրեմն դատական նիստից առաջ, և մայիսի 20-ի դատական նիստին դատավոր Մեսրոպ Մակյանը որոշում է կայացնում դատական նիստին չներկայացած սասնածռեր խմբավորման տղաներին բերման ենթարկելու մասին, պատճառաբանելով, որ նրանց չներկայանալը և միջնորդության մեջ նշված նրանց պատճառաբանությունները անհիմն են և այլն, որից հետո, եթե չեմ սխալվում, հաջորդ օրը, մայիսի 21-ին, պարոն Սեֆիլյանը Facebook-ում գրառում է կատարել, որում նշել է, որ դատավոր Մակյանը և հանցավոր ռեժիմի մյուս գործիքները անպայման մի օր պատասխանատվության են ենթարկվելու։ 168 AM կայքը պարոն Սեֆիլյանի այս գրառումը հրապարակել է, և 168 AM կայքի այդ հրապարակումը հիմք ընդունելով ոստիկանության կենտրոնական բաժինը որոշել է քրեական գործ հարուցել դատավորին զրպարտելու հանցակազմ նախատեսող հոդվածով, դա քրեական օրենսգրքի 344-րդ հոդվածն է, հա։ Ինչևէ, մենք ընդամենը հայտարարեցինք, որ վերահաստատում ենք մեր այդ մոտեցումը, և դա վերաբերում է ոչ միայն դատավոր Մակյանին, այլև բոլոր այն դատավորներին, դատախազներին, քննիչներին, ոստիկաններին, ովքեր այս անցած տարիների ընթացքում եղել են ժողովրդի իշխանությունը յուրացրած և պետությունը զավթած ռեժիմների գործիք, և քաղաքական շարժարիտներով և քաղաքական նպատակներով ապօրինի քրեական հետապնդումներ են իրականացրել անմեղ մարդկանց նկատմամբ, և որ բոլոր նրանք բոլորը մի օր կանգնելու են հայ ժողովրդի արդարադատության առաջ։ Այսքանը մենք ասեցինք, շարժարիտ տեսնում ենք այս անպայման սա պարոն Սեֆիլյանի և սասնածռեր համահայկական շարժման, ինչպես նաև ազգային ժողովրդավարական բևեռի քաղաքական գործունեությամբ պայմանավորված է այս հարցաքննության հրավիրելը, առհասարակ այս քրեական հետապնդում հարուցելը։ Այսինքն ընդդիմադիր դիրքավորմամբ է պայմանավորված։ Այո, միանշանակ ընդդիմադիր դիրքավորմամբ է պայմանավորված։ Ըստ էության նման քրեական գործ հարուցելը սա անհեթեթություն է։ Ձեր մասնագիտական գնահատմամբ այդ գրառման մեջ որևէ զրպարտություն չկար դատավորի հարցին։ Բնականաբար ոչ միայն որևէ զրպարտություն չկար, պարոն Սեֆիլյանը արտահայտել է իր կարծիքը օգտվելով իր սահմանադրական իրավունքից։ Ես նաև քննիչին բանավոր փոխանցեցի, որ եթե անհրաժեշտություն լինի հետագայում, մենք
առատ փաստական նյութ ունենք ոչ միայն դատավոր Մակյանի, այլև շատ այլ դատավորների, դատախազների, քննիչների քննած գործերի վերաբերյալ, որտեղ քաղաքական շարժարիտներով հետապնդման էլեմենտը եւ ապօրինի քրեական հետապնդման հանգամանքը հիմնավորում են, մենք ըստ անհրաժեշտության կորոշենք դրանք երբ կներկայացնենք։ Պարոն Շանյան, վերջին իրադարձությունների ընդհանուր ձեր գնահատմամբ ի՞նչ տեսակետ ունեք, արդյոք այս իշխանությունը իսկապես գնում է քաղաքական հետապնդումների, քաղաքական հայացքների պատճառով հետապնդումների ճանապարհով։ Ուրեմն մենք պետք է հաշվի առնենք, որ այսպես կոչված Թավշյա հեղափոխությունից հետո ուրեմն նախկին համակարգը չի փոխվել, մնացել է նույն համակարգը, այսինքն այդ համակարգը գործում է։ Նիկոլ Փաշինյանը ստանձնելով վարչապետի պաշտոնը, իսկ իր թիմը ազգային ժողովում կազմելով մեծամասնություն, ընդամենը ստանձնել են ուրեմն նախորդ ուրեմն համակարգի իրավահաջորդությունը։ Ըստ էության որևէ հեղափոխության մասին մենք խոսել չենք կարող, հեղափոխություն չի ունեցել, նույնիսկ իշխանափոխություն տեղի չի ունեցել, տեղի ա ունեցել ընդամենը անձերի փոփոխություն, եւ համակարգը գործում ա, սա համակարգի գործնեության վառ մի վկայություն ա, այսօր պարոն Սեֆիլյանի հարցաքննության կանչելը եւ նրա նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելը, սա միանշանակ իմ գնահատմամբ եւ իմ համոզմամբ սա քաղաքական հետապնդում է պարոն Սեֆիլյանի եւ առհասարակ այն ուժերի, այն քաղաքական միավորումների նկատմամբ, որի անդամ նա հանդիսանում է։ Պարոն Շուշանյան, ընդհանրապես շանտաժի կամ քրեական գործերի հարուցելու մեթոդներով ընդդիմադիրներին լրացնելու այս քաղաքականությունը նախկիներին էր բնորոշ, հիշում ենք Սերժ Սարգսյանի իշխանությունը 2016 թվականին գնաց այդ քայլին կոնկրետ Ժիրայր Սեֆիլյանի հետ կապված, այսինքն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ժողովրդավարական իշխանությունը այդ ճանապարհով է գնում, շարունակում է նախկիների գիծը։ Ես արդեն ասեցի, որ նախկիններ, ներկաներ բաժանումը խիստ պայմանական է, չկան նախկիններ եւ ներկաներ, ուրեմն գործում է նույն հանցավոր համակարգը, Նիկոլ Փաշինյանը խաբեությամբ է եկել իշխանության, ստացել է ժողովրդի ուրեմն քվեն, բայց ըստ էության ինքը խաբեությամբ է եկել իշխանության, ինքը խաբել է ժողովրդին, դավաճանել է ուրեմն հեղափոխությանը, չի ուրեմն կատարել ժողովրդի իրեն տրված մանդատը, այսինքն չի իրականացրել արմատական համակարգային փոփոխություններ, որի համար 2018 թվականի ապրիլ-մայիսին ժողովուրդը հավաքվել էր հրապարակներում եւ Նիկոլ Փաշինյանին բերեց իշխանության։ Այնպես որ ստեղ էլի եմ ասում հեղափոխության մասին, համակարգային փոփոխություններ տեղի չեն ունեցել, նույն համակարգն է գործում եւ օրինաչափ է ինչ որ այսօր տեղի ա ունենում։ Եթե քրեական գործին ընթացք է տրվում, ուր կարող է հասնել մինչեւ ելքը, որը կարող է լինել։ Դե քրեական գործը հարուցված է, պարոն Սեֆիլյանը հարցաքննվեց Կասկածի շուրջ, այսինքն նա ըստ էության Կասկածյալ էր, թեպետ ծանուցագրում նշված էր, որ որպես վկայ է հրավիրվում, բայց քննիչը տեղեկացրեց, որ դուք Կասկածի շուրջ եք հարցաքննվում, այսինքն կամ պարոն Սեֆիլյանին պետք է մեղադրանք առաջադրվի եւ նախաքննություն ավարտելուց հետո գործը կուղարկվի դատարան, կամ ասենք նախաքննության ընթացքում պետք է գանեն հետևության, որ այնուամենայնիվ քրեական հետապնդում իրականացնելու հիմքեր չկան եւ քրեական գործը կարճեն։ Ավելի շատ որ տարբերակին եք հակված, եթե նշում եք, որ քաղաքական պատճառներ կան, ենթադրում եք, որ մեղադրանք առաջադրվի այնուամենայնիվ։ Դա ասեմ ձեզ, դա կախված է քաղաքական գործընթացներից, քաղաքական զարգացումներից, սա նաեւ
այսպես ասած, հող շոշափելու, հանրային տրամադրությունները շոշափելուն միտված ուղված քայլը, կախված նրանից ինչպիսի զարգացումներ տեղի կունենան կոնկրետ այս միջադեպին եւ առաջիկա սպասվող զարգացումներին մեր հանրությունը, մեր ժողովուրդը ինչպես կարձագանքի, կախված նրանից այս քրեական գործը համապատասխան զարգացում եւ ընթացք կունենա։